եկեղեցու դեմ այս արշավը օրորի ավելի է կարծես հասկանում, ինչպես կգնահատեք իշխանությունների այս գործելավոճը եւ Նիկոլ Փաշինյանի այս քայլերը ուր են մեզ տանելու։ Գնահատականը բացի խայտառակությունից ես դժվարում եմ ուրիշ բառ ընտրել, մնացած բառերը եթերային չեն։ Նախ եկեք փաստերը մի քիչ հստակեցնենք, ինչպես դուք նշեցիք, այո, սա եկեղեցու դեմ արշավ է։ Հայ առաքելական սուրբ եկեղեցու դեմ արշավը, որը սանձազերծել է Փաշինյանը իր փոքրիկ խմբակով։ Այդ նույն համատեքստում այն մանիպուլյացիաները, որոնք իրականացնում է Փաշինյանը, կապված վաղ շաբաթ խոշորացված համայնքի ընտրության արդյունքների հետ, պարզապես արդեն ծիծաղելի են, որովհետև եթե ուշադրություն դարձնենք ողջ քարոզարշավի ընթացքում ԿՊ-ի տեխնացու Արգիշտի Մեխակյանը խուսափում էր եկեղեցու վեհապար հայրապետի հետ կապված հարցը, բառից բուն իմաստով խուսափում էր, ուղղակի չէր պատասխանում կամ լռում էր կամ գնում էր։ Ընտրությունների արդյունքներից հետո մի կողմ թողնենք, ընտրությունների ընթացքում նախորդի վարած կեղծիքը Խոյ համայնքը միացնելու հետ կապված, արդեն իսկ խոշորացված համայնքը եւս մեկ անգամ խոշորացնել, այսպես շարունակ, զուտ ընտրությունների փաստը վերցնելով Փաշինյանը դա մանիպուլացնում է եւ շահարկում է, որ իբր ինքը ստացավ մանդատ իր խայտառակ ազգադավ գործունեություն շարունակել։ Բնականաբար դա չի նշանակում առաջինը։ Երկրորդ ես վստահ եմ, որ Հայաստանի բնակչության եւ առհասարակ աշխարհասփյուռ հայության մեծ ամասնությունը ամենակոշտ բառերով է բնորոշում Փաշինյանի այս խայտառակ արշավը եւ կարծում եմ, որ այս հարցում արկա է գրեթե միանշանակ կոնսենսուս շատ փոքր խմբակի միղ փոխում մարգինալների բացառությամբ, որոնք ինչ որ կերպ փորձում են արդարացնել Փաշինյանի արշավը եկեղեցու դեմ։ Դուք ասում եք փոքր խմբակի կողմից կա նման արշավ, այնուամենայնիվ եթե որոշի վեհարանը գրավել, ինչպես ինքն է ասում, ինչ պետք է քայլեր, ինչ գործողություններ հակընդդեմ պետք է արվի, որ նաև թույլ չտրվի, որ հասնի այդ փուլին։ Գիտեք, այս հարցին մենք բազմիցս պատասխանենք, եւս մեկ անգամ պատասխանեմ։ Այս հարցում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը խոնարհաբար, ինչպես եւ վայել է եկեղեցու հետ շփման պարագայում, կլսի ցանկացած կոչը մի քիչ շատ մեծ բան է, էլի ակնարկ վեհապար հայրապետի հայ առաքելական սուրբ եկեղեցու կողմից եւ կլինի ամենավտանգավոր վայրում, այնտեղ որտեղ անհրաժեշտ լինի պաշտպանել մեր սուրբ եկեղեցին եւ ինչպես որ անհրաժեշտ լինի պաշտպանել մեր եկեղեցին։ Որևէ մեկին հանկարծ չթվա, որ մենք պատասխանատվություն կամ որևէ բանից փորձում ենք խուսափել եւ պատասխանատվությունը դնել եկեղեցու վրա, ոչ մի դեպքում, պարզապես հաշվի առնելով, որ եկեղեցին մեր համար սուրբ կառույց է բոլորիս համար, ապա եկեղեցու պաշտպանությունը պիտի իրականացվի հենց այն տարբերակով, հենց այն տրամաբանությամբ, որը որ կորոշի մեր եկեղեցին եւ վեհապար հայրապետը, այսինքն եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր բոլոր ռեսուրսներով կանգնած է եկեղեցու կողքին, մենք պատրաստ ենք ցանկացած անհրաժեշտ տրամաբանությամբ պաշտպանել մեր եկեղեցին, ցավոք սրտի ազգությամբ հայ հարցակվողներից, այսպիսի բան պատմության մեջ կամ չի եղել կամ շատ քիչ է եղել, իսկ դրա տարբերակները շատ են, սկսած այն ինչով մենք հիմա զբաղվում ենք, այսինքն հանրային իրազեկում, վերջացրած արդեն ֆիզիկապես կանգնած լինել այնտեղ, որտեղ անհրաժեշտ կհամարի մեր առաքելական սուրբ եկեղեցին։ Ինչ վերաբերում է իմ նախորդ ասածին, թե ինչքան աջակցություն ունի Փաշինյանը այս հարցում, մենք կարող ենք նայել իր նախորդ իրականացրած քաղաքական միջոցառումներին, իսկ դրանք քաղաքական միջոցառումներ էին, դրանք պատարագի մասնակցություն չէր, դեպքերից մեկում առհասարակ պատարագ, երկուսում առհասարակ պատարագ իրականացնելու իրավունք չուներ կարգալույծ նախկին հոգևորականը, դրանք քաղաքական ակցիաներ էին, ու այդ քաղաքական ակցիաների մասնակցությունը շատ փոքր էր, մանավանդ հաշվի առնելով վարչական ռեսուրս, ինչ հնարավոր է բոլոր տեղերից մարդկանց հավաքել, բերել եւ այլն, ու միևնույնն է պատկերը շատ փոքր էր, փոքրաթիվ էր մարդկանց քանակը, ուստի դա ցույց է տալիս, թե Փաշինյանի այս հակաեկեղեցական արշավին մարդիկ ոնց է վերաբերվում։